Ողջույն, շնորհակալ եմ ներբ ավել ընդունելու համար հարցազրույցին։ Կուզենայի հարցնել գազի որակի հետ կապված, դուք հարցազրույց եք տվել, որ այսուհետ պարոն Փաշինյանի հրամանով, ինչպես պետական վերահսկողական ծառայությունը, այնպես էլ ձեր մարմինը պարտավոր է իրականացնել որոշակի ստուգումներ գազի լցնելու քաշի որակի փոփոխության հետ կապված։ Սա ինչ միտում է և ինչու է այս խնդիրը առաջացել, նա խնդրի մասին խոսենք և ինչու պիտի հիմա արդեն կիլոգրամներով վաճառվի։ Շատ լավ, կիլոգրամով վաճառելու խնդիրը առաջացել է նրանից, որ որոշ տնտեսվարողներ անբարեխիղճ մոտեցում են դրսևորել, ու քանի որ այսօրվա դրությամբ վաճառք իրականացվում ա մետր խորանարդներով, ապա տնտեսվարողների կողմից անպայման ամեն օր պետք է Գազպրոմի կողմից տրված գազի խտության ցուցանիշը մուտքագրել համակարգիչ։ Այդ դեպքում տնտեսվարողները հնարավորություն են ունենում ավելի փոքր ցուցանիշ մուտքագրելու, որի հաշվին գերշահույթ են ստանում։ Գազի վաճառքը կիլոգրամով իրականացնելու դեպքում խտության գործակիցը ընդհանրապես դուրս է մնում այդ պրոցեսից, ու տնտեսվարողը արդեն հնարավորություն չի ունենում միջամտել, այսինքն սպառողին մոլորության մեջ գցելու այդ վարկածը մոտեցվում է նվազագույնին։ Դուք ահազանգեր եք ստացել քաղաքացիներից, որ օրինակ քիչ են գազ լցնում կամ վճարում են ավել, բայց օրինակ լցված գազով շատ ավելի քիչ են երթևեկում կիլոմետրաժով, քան օրինակ նախկինում են օրինակ նույն գինը վճարել եւ ավել են երթևեկել։ Այո, մեր թեժ գծին եւ Facebook-յան էջին բազմիցս ստացել ենք բողոքներ մեր քաղաքացիների կողմից, բողոքների հիման վրա բացվել են ստուգումներ ու պարզվել է, որ այո, իրականում այդ տնտեսվարողները ավելի քիչ են լիցքավորում, այսինքն թեր լիցքավորումներ ա լինում։ Ամենակարևոր պահը, քանի որ այսօրվա դրությամբ մետր խորանարդով վաճառքի դեպքում շուկայի վերահսկողության տեսչական մարմինը հնարավորություն չունի ստուգելու, թե արդյոք օրինակ 10 մետր խորանարդ լիցքավորելու դեպքում իրականում 10 մետր խորանարդ է լիցքավորվել, թե 9 կիլոգրամի դեպքում մենք հնարավորություն կունենանք այդ վերահսկողությունը իրականացնել, այսինքն դժվար չի լինի գազաբալոնը տանել, տեղում լիցքավորել 10 կիլոգրամ և կշռել։ Իսկ այսօրվա դրությամբ մենք այդ հնարավորությունը փաստացի չունենք։ Ամենակարևոր փաստերից մեկը ու պատճառներից մեկը հենց դա էր, որպեսզի վերահսկողությունը հստակ կարողանանք իրականացնել։ Դա շատ ավելի էժան կնստի սպառողի վրա, թե ավելի թանկ կնստի։ Սպառողի վրա միանշանակ, եթե գնային փոփոխություն լինի, պետքա դեպի դրական լինի, այսինքն ավելի էժան։ Ստացվում է տնտեսվարողը հնարավորություն չի լինում, չի ունենում սխալ գին տալ սպառողին, սպառողը վճարում է այն սպառած գազի համար, ինչը որ ինքը ստացել է, ու ավելի էժան է լինում, այսինքն արհեստական գնաճի դեմ ստացվում է պայքար։ Եթե չեմ սխալվում, պես գազալիցակայանների մասին էր խոսքը, դրանք ինչ-որ կարկառում անուններ են դրանց հետևում, թե պարզապես սովորական։ Ոչ, տեսեք, այդ գազալիցակայանից 4-ը մեր տարեկան ստուգումների պլանով նախատեսված գազալիցակայաններ են, իսկ 2-ը բացվել է մեր քաղաքացիների դիմում բողոքների հիման վրա։ Ներկա պահին այդ ստուգումները դեռ չեն ավարտվել, ու արդյունքները չեմ կարող ասել, բայց արդյունքները հենց ունենանք, մենք մեր Facebook-յան էջում պարտադիր կտեղադրենք, որպեսզի մեր քաղաքացիները տեղյակ լինեն, թե որտեղ է իրականացվել ստուգումները ու ինչ արդյունքներ ունենք։ Ինչպես է կատարվում ստուգման ինչ որ մի հայտ ստանալը, կամ օրինակ քաղաքացին ինչպես կարող է կապ հաստատել, եթե նկատել է, որ ինչ որ մի գազալիցակայան իրեն խախտել է։ Տեսեք, տեսչական մարմինը ստուգումների բացելու 3 ճանապարհ ունի։ Առաջինը, դա պետք է տնտեսվարողը ներառված լինի տարեկան գործունեության ծրագրի մեջ, ստուգումների ծրագրում, երկրորդը վարչապետի հանձնարարականով, ոլորտային ստուգում, եթե լինի, ու երրորդը քաղաքացիների դիմում բողոքի հիման վրա։ Եթե քաղաքացիները մեր ինչ-որ ագլեջկներում նկատում են չարաշահումներ կամ զանգահարում են մեր թեժ գծին, որտեղ մեր մասնագետները ուղղորդում են ու ասում են, թե ինչ ձևով պետք է դիմումը լրացվի, դիմումը լրացվելուց հետո տվյալ տնտեսվարողը պարտադիր հետևում պետք է կցվի, դեպ դա ասեմ, դրա համար ես միշտ խնդրել եմ մեր
քաղաքացիներին, որպեսի ՀԴՄ-ները պահանջեն այդ դեպքերում մանավանդ։ Կարող են ուղարկել թե փոստային առաքմամբ, թե մեր էլեկտրոնային հասցեին, եւ թե անձամբ կարող են բերել տեսչական մարմին, որպեսի մենք հիմք ունենանք ստուգում բացելու տվյալ տնտեսվարողի մոտ, անկախ նրանից դա կլինի ԱԳԼՉԿ, թե ոչ պարենային ցանկացած գործունեություն ծավալող տնտեսվարող։ Հայաստանում ինչքան գազալցակայան կա, եթե օրինակ ամփոփենք հասկանալու համար, ինչքան ծառայություն մատուցող կազմակերպություն կա կամ ընդհանուր ով է բերում, հիմնական կան այդպիսի մենաժերը։ Դեկտեմբերի վերջի մեր ՊԵԿ-ի հարցման տվյալներով մենք ունենք 420 գազալցակայան։ Այսինքն այս 3-4 ամսվա ընթացքում, եթե որևիցե մեկը բացվեր կամ փակվել, այդ թիվը դեկտեմբերի վերջ հնարավոր է, հա, մի քիչ տատանվի։ Իսկ գազբերողները ինչ կազմակերպություններ են հայտնի։ Գազբերողները դե մենք շուկայում ունենք ընդամենը երկու տեսակ՝ իրանական գազը եւ ռուսական գազը, որ Գազպրոմի միջոցով է գալիս, այսինքն դա լիարժեք կարելի ասել մենաշնոր է, որ ուրիշ կազմակերպություն չկա։ Ստուգումներ իրականացրել է արդյոք բենզինի որակը ստուգելու համար եւ կան արդյոք ահազանգեր օրինակ բենզինի վերաբերյալ։ Բենզինի վերաբերյալ ահազանգեր կան, բայց քիչ են։ Շատ ավելի քիչ են քան գազը։ Շատ ավելի քիչ են քան գազը, սակայն անցած տարի մենք ոլորտային ստուգում ենք իրականացրել, ստուգել ենք 244 բենզալցակայան, որտեղ արձանագրվել է մոտ 10%-ի չափով խախտում։ Խախտումները բնականաբար վերացվել են։ Այս տարի նույնպես պետք է բենզինի ոլորտում իրականացվի ստուգումներ, թե որակական եւ թե թերլիցքավորումների հետ կապված։ Իսկ գազի մասով օրինակ ո՞ր տարածքներից են ավելի շատ ահազանգերը։ Գազի մասով ամենաշատը Երևանից է ահազանգերը։ Ամենաշատ մարզերը ավելի նորմալ է, հա, մարզերի վիճակը ավելի նորմալ է կամ չեմ կարող ասեմ, կամ երկրորդ տարբերակը կա, ուղղակի մարզերի բնակիչները չեն ահազանգում, այդ երկրորդ վարկածը ունենք, սակայն հիմա ամսի 1-ից հետո մենք կունենանք ոլորտային ստուգում ու բոլոր գազալցակայանները բնականաբար կստուգենք։